Fortuna Ethereum, tu gdițum ești modoraki himnakan, tovar cum a barevces. Եվ այսպես, Վանաձորի տարեցների տունը այցելել Հայաստանում Ուկրաինայի արտակարգ և լիազոր դեսպանը, նա մասնակցել է Վանաձորի ուկրաինական համայնքի կազմակերպած միջոցառմանը։ Մանրամասները Վաչե Մատինյանից։ Վանաձորի ուկրաինական երկչախումբը այցելեց քաղաքի ծերատուն, վերջիններից նպատակն էր տատիկներին ու պապիկներին կտրել առօրյա հոգսերից և որը դարձնել հիշարժան։ Մեր պետությունների ընկերությունը դարերի պատմություն ունի։ Ես ինքս արդեն 34 տարի ապրում եմ Հայաստանում։ Երևի Ուկրաինա այլևս չեմ վերադառնա։ Ամուսինս հայ է, աղջիկս հայ է, ընդհանուր առմամբ կյանքը Հայաստանում։ Հանգիստ եմ։ Նախաձեռնության աջակցել է Հայաստանում Ուկրաինայի արտակարգ և լիազոր դեսպան Վազիմ Պիխուրյան։ Վերջինս ևս մասնակցում էր միջոցառմանը, ըստ նրա նմանատիպ միջոցառումները ամրապնդում են հայ-ուկրաինական կապերը քաղաքական, մշակութային և այլ ոլորտներում։ Ուկրաինական համայնքը կազմակերպել է միջոցառում տարեսների համար։ Նրանք դիմեցին մեզ, որպեսզի մենք աջակցենք նրանց և մենք համաձայնեցինք։ Այս ամենը ներառվում է այն ամենի մեջ, որով ամրապնդվում է հայ-ուկրաինական կապերը։ Եկել է պահ, որպեսզի վերականգնվի այն հարաբերությունները, որոնք որոշ ժամանակ բարձի թողի վիճակում են եղել։ Միջոցառման ընթացքում խումբը երգեց սիրային հայրենասիրական բալլադներ, իսկ վերջում հյուրերն ու հյուրընկալողները միասին երգեցին Վանաձոր երգը։ Վաչե Մատինյան, Արայն Ավագյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, այս հատվածում առաջարկում եմ դիտել գուգարած թեմի տրամադրած տեսանյութը։ Վանաձորի Խնձորուտ կոչվող թաղամասում բացվեց հուշախբյուր նվիրված զոհվածին ծառայող Կարեն Աքուլյանի հիշատակին։ Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում դիպուկահարի կրակոցից 2015 թվականի դեկտեմբերին զոհված 18-ամյա Կարենը ընտանիքի միակ տղան էր, երկու քույրերի կրտսեր եղբայրը։ Նրա հիշատակին հուշախբյուր կառուցելու գաղափարը նույն թաղամասի բնակիչ Անդրանիկ Ղումաշյանինն է, ում նախաձեռնությամբ ու հովանավորությամբ էլ բոլոր հարևանները մեկ մարդու նման լծվեցին Կարենի հիշատակ հավերժացնող աղբյուրի կառուցմանը։ Երանիթը մենք այլև թշակոթողներ չպատենք այդ առիթով։ Երանիթը մեր բոլոր ուշակոթողներն արդեն կլինեն այլ հաղթանակի ուշակոթող։ Սա էլ ինքնին հաղթանակի ուշակոթող է։ Սա մահարձան չէ, սա մահաղբյուր չէ, սա հուշաղբյուր է։ Տարած հաղթանակի անգին արյան մի գնահատականը, որի համար խոնարհում եմ ուզում բերել օրհնությամբ։ Թաղամասի բոլոր բնակիչները, մեծ ու մանուկ, ամենքը իր համեստ վաստակը ունի այս մեծ գնահատականի այս աշխատանքի մեջ, որը փոքրինչ սփոփում է վերքը, բայց առավելապես դառնում է օրինակելի, օրինակելի, որ ամեն անցու դարձող մի կում ջուր խմելով, ասի Կարենի ջրից խմեցինք և առավել ոգևորված զգա իրեն և առավել պարտավորված զգա իրեն հայրենիքի հանդեպ։ Փառք ու պատիվ Կարեն Աքուլյան զինվորին աշխարհ բերող ծնողներին, փառք ու պատիվ հայոց առյուծները աշխարհ բերող հայոց մայրերին։ Կարենը սովորում էր Վանաձորի թիվ 18 դպրոցում, նրան ուսուցիչները բնութագրելիս ափսոսանք են ապրում։ Դասղեկը Արմինե Խառատյանն էլ հիշում է Կարենին որպես համեստ, խելացի, ընկերասե և հարգանքով տղայի, ով մտածում էր իր ընտանիքի հոգսը թեթևացնելու մասին։ Դպրոցում սովորելու վերջին տարիներին էլ նույնիսկ արդեն դասերից հետո աշխատում էր կահույքի արտադրամասում։ Ծառայությունից հետո էլ գուցե շարունակեր աշխատել այստեղ, եթե թշնամու գնդակը չխոցեր սահմանը պահող զինվորին։ Նրանք արել են այն, ինչ որ մենք այսօր կարող ենք գնահատել, դա մեր արժանի ապրելու օրերն են։ Արժանին պիտի հատուցել ամեն վարկյան նրանց, ամեն վարկյան մեր իսկ ապրելու գնահատականը ճիշտ պետք է տալ, միշտ հիշել,
մեր ամեն մի վարկյանը յուրաքանչյուր հերոսի արյունն է։ Ինչ պահարի գնդակը գտավ նրան, բայց արձվասիր, ուչ մի երան չէ, իրան նպատակին հասնել, նա իր գնովել էր, ձգտում էր հասնել իրանը։ Որ իրապես… Հարկ է նկատել, որ այսօրվա սահմանը պահող այդ զինվորները 25 տարի առաջ Արցախի գոյամարտերում հերոսացած ու ընկած տղերքի որդիներն են։ Նրանց հայրենասիրական ոգին ու շունչը թերևս իրենց պապից ու հորից է փոխանցվել։ Մերօրյա զինվորները պաշտպանում են իրենց հայրերի արյունով ազատագրված տարածքների սահմանները, ու այդ սահմանը պահելով էլ հենց հերոսանում են։ Հիշատակելով հերոսների անմնացոր դերը հայրենիքի պաշտպանության գործում, Տեր Վահան Քահանա Ազարյանը նկատում է, այդ հերոսների արյանգինը պահելու համար այսօր արդեն սխալվելու իրավունք ունենք։ Տեր Աստված մեր պահպանի ազորությամբ եւ աչուվտքով հուշախտուրս այդ երկույն որմությամբ պահպանի ամենան ազգս հայոց։ Տեր Աստված մեր պահյա եւ օշնյա շինողքս եւ անունորին ույն որմությամբ տխնայա ազգս հայոց եւ առաջնորդյակույն որմությամբ պարավոր ամնաստուկ ամնտքով այժմ եւ միշտ եւ Հավիտյանոս Հավիտունից ամեն։ Լույս է տեսել Մաշտոցի հերթական համարը, այն ընթերցել է Անի Հարությունյանը։ Լույս ընծայվեց Մաշտոց հասարակական կրթամշակութային հայագիտական հանդեսի հոբելյանական համարը նվիրված Հռոմի սրբազան քահանայապետ Ֆրանցիսկոս Պապի այդ առաջին քրիստոնյա երկիր կարգախոսի ներքո կայացած ուխտագնացությանը Հայաստան։ Հանդեսի հատուկ համարում մանրամասն լուսաբանված է Հռոմի Պապի հունիսի 24-ից 26-ը տեղի ունեցած այցը։ Ամբողջությամբ հրապարակված են սրբազան քահանայապետի ելույթների տեքստերը։ Հանդեսում «Քեզ համար Հայաստան» խորագրի ներքո ներկայացված են Ավրորա մրցանակաբաշխություն Հայաստանում, հիշատակ Նարդարոց օրհնությամբ եղիցի արտիստը եւ ժամանակը հոդվածները։ Գրադարան խորագրի ներքո ներկայացված են հայկական հանրագիտարան հրատարակչության հայ գրատպություն եւ գրարվեստ հանրագիտարանը դժվարին ճանապարհի հանգրվանները գրքի հեղինակ Հայկ Օհանյանի խոսքն ընթերցողին, Իվան Անտոնյանի արտիստը եւ ժամանակը դիմանկարագնարկը, Գագիկ Խաչատրյանի սևակով ոսկյա մատանին պատմվածքը, Մելս Բաղդասարյան բանաստեղծի գրական բեղմնավորուղին, բժիշկ Վարդան Աբովյանի մարտակերտության շավիղներում բանաստեղծությունների ժողովածուն, Վալտեր Թորոսյանի գույների պատար Անտիպ գրքից հրեղեն ձիերի գլուխը։ Երկիր ծիրանի խորագրի ներքո հրապարակված են Տաշիրի ժողովրդական տոնախմբություն Սուրբ Ստեփանոս նախավկա եկեղեցու վերահոցման արարողությունը եւ Մայրաթոր Սուրբ Էջ միացնում ամենայն հայոց կաթողիկոսի եւ Հռոմի սրբազան քահանայապետի համատեղ հրճակագիրը։ Անի Հարությունյան, Արենավաքյան, Մոլորակ։ Վանաձորում են կարատեիստներ աշխարհի 3 երկրներից, նրանք եկել են մասնակցելու ուսումնավարժանքի, ինչ ուսումնավարժանքի մասին է խոսքը, իմացեք ռեպորտաժից։ Վանաձորում են Կիոկուշին կարատեի միջազգային ֆեդերացիայի խորհրդի անդամները, մարտարվեստի առաջատարներն ինչպես Հայաստանից, այնպես էլ ամբողջ աշխարից։ Այս տարի Հայաստանի Կիոկուշին կարատեի ֆեդերացիայի կողմից կազմակերպվող ամենամեծ համարային ուսումնամարզական հավաքը անցկացվում է Հայաստանի այն համայնքներում, որտեղ Կիոկուշին կարատեով զբաղվող մարզիկների թիվը մեծ է։ Ֆեդերացիայի նախագահ Կարեն Մանուկյանի գլխավորությամբ հավաքը կայացավ Նորումարզ կենտրոնում, որին մասնակցում էին մոտ 200 մարզիկ Հայաստանից, Ռուսաստանից եւ Ուկրաինայից։ Թե մարզիչների, թե մարզիկների համար նման միջոցառումները տալիս են որակական առաջընթացի մեծ հնարավորություն, դա հնարավորություն է նաև շփվելու համաշխարհային փորձի հետ եւ տարբեր դպրոցներում ձեռք բերված արդյունավետ մեթոդների հետ, որը դա կարատեն ինքը դոգմատիկ կանոնակարգ պարունակում է իր մեջ ծիսակարգի առումով, բայց զարգացումը շատ դինամիկ է եւ այդ դինամիկայից հետ չմնալու համար անհրաժեշտ են նման շփումները, որպեսզի համակայել համաշխարհային զարգացմանը։ Ի սկզբանե Կյոկուշին կայ կարատեն սկսել է իր մարզումները անցկացնել հենց Գայաննա կենտրոնում։ Ինչու ենք ընտրել հենց Կյոկուշին կայ կարատեն, որովհետև իր հոգեբանությամբ, իր մարզման ձևով, իր ընդհանուր մեթոդաբանությամբ, ամեն ինչով ինքը շատ սրտամոտ էր մեզ եւ մենք զգացինք, որ հենց այն կարատեն է, որը մենք ուզում ենք։ Կյոկուշին կարատեի միջազգային ֆեդերացիայի խորհրդի անդամ Տաց Ֆիտոգորայը Լորիում առաջին անգամ է։ Վերջինս ավելի շատ տպավորվել է բնությամբ ու մարդկանց հյուրընկալությամբ, իսկ մարզումների մասին նշեց, որ սա լավ հնարավորություն է փորձի փոխանակման համար, ինչը նոր մակարդակի կբարձրացնի Հայաստանի մարզիկներին։
Ես համարվում եմ Կիոկուշինի միջազգային կազմակերպության խորհրդի անդամ եւ իմ աշխատանքը կայանում է նրանում, որպեսզի այցելեմ տարբեր պետություններ եւ ներկայացնեմ ու դասավանդեմ այն ճապոնական ավանդույթները, որոնք ներդրված են մեր կազմակերպության մեջ։ Օրինակ, անցած ամսում եղել եմ Ռումինիայում, վերջերս Ղազախստանում, իսկ հիմա Հայաստանում եմ եւ իհարկե ներդնում եմ իմ ուժերը, որպեսզի Հայաստանի Կիոկուշին ֆեդերացիան զարգանա եւ բարձրանա նոր մակարդակ։ Իդեպ, հայ մարզիկները այս մարտաձևում ունեն բազմում հաղթանակներ՝ Եվրոպայի բազմակի, աշխարհի, Հայաստանի եւ Ճապոնիայի չեմպիոններ։ Վաչե Մատինյան, Վալոդիա Ավոյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում հավելված տեսանյութ։ Հայկական Կարիտասի փոքրիկ իշխան կենտրոնը Վանաձորում գործում է 2011 թվականից եւ մինչ օրս սպասարկել է ավելի քան 300 երեխայի։ Ներկայումս կենտրոն հաճախում են 10-ից 18 տարեկան երեխաներ, ովքեր ստանում են սոցիալ-հոգեբանական աջակցություն։ Կենտրոնում գործում է առաջնորդների խումբ եւ ծնող խորհուրդ։ Վերջինս մասնակցելով տարբեր դասընթացների իրենց փորձը փոխանցում են կենտրոնի մյուս երեխաներին։ Դրա վառապացույցն է կենտրոնի առաջնորդների խմբի կողմից կազմակերպված միջոցառումը։ Երեխաները առանց մեծահասակների օգնության կազմակերպել էին ավարտական միջոցառում։ Կազմակերպել ենք փոքրիկ իշխանու միջոցառում, մեր ավարտական միջոցառումը, մենք գնալու ենք Արցակուրտ։ Մեր միջոցառումը շատ հաճելի, շատ ուրախ միջոցառում է լինելու եւ հուսով եմ, որ բոլորին կհետաքրքրի եւ ուրախ դրամատրություն կապահովի։ Շատ հետաքրքիր օր է լինելու խաղերով, երգերով, ամեն ինչով։ Շատ լավ է անցնելու։ Մենք ինքներս ենք նախաձեռնել կազմակերպել, որ մեկ շաբաթվա ընթացքում ենք կազմակերպել, պատրաստվել, այսօր ներկայացնենք պարա լինելու, երկա լինելու, բազմաթիվ խաղեր, հետաքրքիր։ Համարային Արցակուրտին ընդառաջ միջոցառումը անակնկալ էր ոչ միայն կենտրոն հաճախող մյուս երեխաների, այլ նաև կենտրոնի աշխատակիցների համար։ Ստացված անակնկալը ներառում էր երգեր, պարեր, բեմականացում եւ վերջում շնորհակալության եւ երախտիկի խոսք փոքրիկ իշխանի ամբողջ անձնակազմին պատասխանատու աշխատանքի համար։ Այսօրվա միջոցառումը անակնկալ էր ոչ միայն մյուս երեխաների համար, բացի առաջնորդների խմբից, այլ նաև մեր աշխատակազմի եւ ծնողների համար։ Որոշեցին, որ Արցակուրտ գնալուց առաջ պետք է ուրախ երանգներով ամփոփեն իրենց ողջ տարվա աշխատանքը։ Այնինչ սովորել են ամբողջ տարվա ընթացքում, այն հմտություններն ու գիտելիքները, որ նրանք ձեռք են բերել, այսօր նրանք կփորձեն կիրառել հենց պրակտիկ աշխատանքի ընթացքում։ Անի Հարությունյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Արնա Անտոնյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի կցտեսություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ-սրահը։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 25 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 13, ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 16, ցերեկը մինչև 25 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 14, ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն, Ստեփանևանում գիշերը կանխատեսվում է 18, ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն։ Մարս կենտրոնում գիշերը կդիտվի 17 ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է 19 ցերեկը մինչև 33 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը հուլիսի 30-ին, օրվա երկրորդ կեսին, նաև գիշերվա առաջին հատվածում սպասվում է անձրև եւ ամպրոպ։ Քամին կլինի մինչև 10 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանն նաեւպես չի փոխվի։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։